Ժամանակակից սարքավորումներով եւ բարձրակարգ մասնագետներով հագեցած առաջնային բուժկականօգնության բազմապրոֆիլ բուժհաստատություն, որտեղ իրականացվում է բնակչության մանկաբարձրագինեկոլոգիական օգնության ողջ ծավալը, ժամանակակից բուժսարքավորումներով եւ բուժական մեթոդներով։ Կենտրոնում գործում է հանրապետությունում խիստ ակավատիվ մանկական գինեկոլոգիայի բաժանմունքը, ինչպես նաեւ իրականացվում է անհաս նորածինների խնամքի երկրորդ փուլը։ Ուշադրություն, մարտի 8-ից ապրիլի 7-ը այցելեք Բեգլարյան կենտրոն և օգտվեք գինեկոլոգիական վիրատական բոլոր տեսակի միջամտությունների համար գործող աննախադեպ մեծ սեղջերից։ Անմիզապահություն, կանանց շրջանում հաճախ հանդիպող և կյանքի որակի վրա բացասաբար ազդող խնդիր, որն իր հերթին առանձնանում է երկու տեսակով՝ ստրեսային և ակամա։ Ստրեսային անմիզապահությունը ավելի հաճախ առաջանում է բարդ ընթացքով մեծ պտղով ծնդաբերությունների հետևանքով։ Ակամա կամ ուրգենտ անմիզապահությունը փոխկապակցված չէ տրավմաների հետ և ավելի շատ կենսակերպի խնդիր է, օրինակ կարող է կապված լինել սննդակարգի մեջ կոֆեինի չարաշահման հետ։ Ինչպես հաղթահարել անմիզապահությունը, ինչ հետևանքներով է հղի վերնշված պաթոլոգիայի անտեսումը, այս և Բեգլարյան կենտրոնում լավագույն արդյունքը արձանագրելու բացառիկ հնարավորությունների մասին խոսել ենք ուրոգինիկոլոգներ Լուսինե Սահակյանի և Տիգրան Տեր-Իսահակյանի հետ։ Մասնագետները նախանդարձան անմիզապահության տեսակներին և տարածվածությանը։ Անմիզապահության տեսակները։ Ես կուզեի նախև առաջ խոսեի առանձնանական միզապահությունների մասին, որտեղ պետք է առանձնացնել ոչ միայն ստրեսային, այլ նաև ուրգենտ մի անմիզապահությունը, որը իր հերթին էլ համակցված կարող է լինել խառը ձևով, և տարբերությունը նրանում է կայանում, որ ստրեսային անմիզապահության ժամանակ բուժումը ընդհուպ մինչև վիրահատական է, իսկ ուրգենտ անմիզապահությունների ժամանակ բուժումը միայն դեղորայքային է, այսինքն ուրգենտ անմիզապահության ժամանակ վիրահատությունը որևէ կերպ չի օգնելու։ Տարածվածության հետ կապված, այո, բավականին տարածված է, ինչի համար, որտեղ ստրեսային անմիզապահության պատճառները դրանք ծննդաբերություններն են բազմաթիվ և խոշոր պտղով, այսինքն եթե նշանակումը մենք ծննդաբերություններ կունենանք բազմաթիվ ստրեսային անմիզապահության դեպքեր նույնպես։ Ուրգենտ անմիզապահությունը ավելի հաճախ հանդիպում է տարեց կանանց շրջանում, հետդաշնանադադարային շրջանում, պայմանավորված թե հորմոնալ փոփոխություններով, թե այլ ուղեկցող հիվանդություններով և ուղեկցող հիվանդությունների դեպքում կիրառվող դեղորայքներով և կուզեի նշել անմիզապահության սոցիալական պահի մասին։ Շատ հաճախ հանդիպում ենք դեպքերի, որ կանայք ամաչում են բարձրաձայնել այդ խնդրի մասին, շատ հաճախ կանայք մտածում են, որ դա նորմալ ծերացման գործընթաց է և իրենց օրգանիզմի նորմալ ֆիզիոլոգիան է ու չեն փորձում լուծում փնտրել այդ հարցի վերաբերյալ։ Բազմաթիվ դեպքերի ենք հանդիպել, երբ անմիզապահության մասին բժիշկը առաջինը տեղեկացել է ուղղակի մանրակրկիտ անամնեստիկ տվյալներ հավաքագրելով։ Նպաստող գործոնները։ Անմիզապահությանը նպաստում է թե ծխախոտի օգտագործումը, թե սուրճի օգտագործումը, առանձին կխոսենք նաև գազավորված ըմպելիքների օգտագործումը, դրանք բոլորը նպաստում են, որպեսզի անմիզապահությունը կամ առաջանա, կամ ավելի ծանր ընթացք ունենա, ավելի արտահայտիչ լինի։ Նպաստող պաթոլոգիաներ։ Ավելի շատ խոսենք նպաստող գործոնների մասին, որոնք են շաքարային դիաբետը ճարպակալումը, ինչպես նաև կարող լինի զարկերակային ճնշման բարձրացումը, ինչ պատճառով, որովհետև շատ ժամանակ զարկերակային ճնշման բարձրացման հետ կապված նշանակում են դեղորայք, որի մեջ պարունակվում են միզամուղներ, որը իր հերթին բերում է մի
մեզելու հետ կապված խնդիրներին, անմիզապահությունների, հաճախամիզություններին եւ այլն։ Առաջին ախտանշանները։ Ստրեսային անմիզապահության դեպքում կինը կանգատվում է հազալիս, փրշտալիս, ծանրություն բարձրացնելիս կամ ֆիզիկական ակտիվության ժամանակ մեզի ակամա արտահոսքից։ Իսկ ուրգենտ անմիզապահության դեպքում կանայք կանգատվում են ուղղակի լոգարան չհասցնել գնալուց, երբ որ կտրուկ ցանկությունը առաջանում միզելու եւ չեն հասցնում լոգարան գնալ, մեզի ակամա արտահոսք է լինում։ Նմանատիպ գանգատների դեպքում անհրաժեշտ է ոչ թե սպասել, որ դա կանցնի կամ վիրուսային շրջանը հազը կանցնի, այդ խնդիրը կանցնի, այլ անհրաժեշտ է դիմել ուրոգինեկոլոգի, ստանալ համապատասխան խորհրդատվություն, մի գուցե վարկագծային փոփոխություններ անելով, որոշ կոնսերվատիվ միջոցառումներ կիրառելով այդ խնդիրը փորձենք լուծել, ոչ թե թողնենք խորանա, հասնի վիրահատության կամ դեղորայքների ընդունման։ Բժշկի չդիմելու հետևանքները։ Անմիզապահությունը դատավճիռի նման է հնչում կանանց շրջանում։ Անդառնալի հետևանքներ, որպես այդպիսին չկան, ինքը նշեցի, որ սոցիալական պահն է ավելի շատ այստեղ առաջ գալիս, կյանքի որակի փոփոխություն, ընդհուպ միջև մեկուսացում եւ հոգեբանական ծանր վիճակները, որովհետեւ հնարավոր չի անընդհատ անմիզապահության երևույթներով առօրյան անցկացնել ու առօրյայից տանից դուրս գալ, շփվել այլ մարդկանց հետ։ Անդառնալի հետևանքը դա սոցիալական եւ հոգեբանական խնդիրներն են, իսկ օրգանական, որպես այդպիսին անդառնալի խնդիրներ չկան, ուղղակի վիճակը կարող է ավելի ծանրանալ, որը պահանջի արդեն երկարատև կամ դեղորայքային բուժում կամ վիրահատական միջոցառումներ։ Ախտորոշումը։ Ամենաառաջին հերթին ամենակարևորը անամնեստիկ տվյալներն են, այսինքն զրուցելիս հիվանդի հետ արդեն հասկանում ես ինչ խնդիր ունի։ Ինչպես արդեն նշվեց, խնդիրը առաջանում է այն ժամանակ, երբ որ մեկուսանում են եւ իրենց խնդիրների մասին ամաչում են խոսելը։ Դրա համար մենք փորձում ենք ամեն դեպքում այնպիսի հարցադրումներ դնել, որպեսզի հասկանանք այդ ժամանակ ինչ որ որևէ խնդիր կա, թե չէ։ Հիվանդը մոտենալով բժշկին երբեք չի սկսում նրանից, որ բժիշկ, ես ունեմ անմիզապահություն, ավելի շատ փորձում եմ թաքցնել, բայց այնուամենայնիվ զրուցելու ընթացքում դա ավելի պարզ է դառնում, որից հետո արդեն գինեկոլոգիական զննման հետևանքով հայլիներով զննման ժամանակ ավելի արտահայտված երևում է տվյալ պացիենտը ունի անմիզապահություն թե ոչ։ Անմիզապահության հաղթահարման ճանապարհները։ Անմիզապահությունը կարելի է հաղթահարել, երբ որ կատարում ենք առաջին վարկագծային փոփոխություններ, կենսակերպի փոփոխություն Հայաստանում, հայ կանանց շրջանում, երևի ավելի շատ վարկագծային փոփոխությունները կատարելով կարելի է հասնել կամ կանխարգելել անմիզապահության զարգացումը։ Ամենաառաջինը պետք է բացառենք սուրճի կիրառումը, եւ այստեղ պետք է ճշտել, կոլեգաս նշեց անամնեստիկ տվյալների մասին, մենք հարցադրում ենք անում արդեն ինչ բաժակով սուրճ ենք խմում, որովհետեւ կանայք խմում են շատ մեծ բաժակով սուրճ, թեյի բաժակով սուրճ, պետք է բացառել կամ քչացնել սուրճի կիրառումը, բացառել գազավորված ըմպելիքների կիրառումը, բացառել ծխելը, բացառել քրոնիկ հազին բերող գործոնների առաջացումը, եւ կարելի է քաշի նվազեցումը, դրա մասին խոսել։ Հետագայում, եթե նմանատիպ միջոցառումները չօգնեն, կարելի արդեն խոսել վիրահատական կամ դեղորայքային բուժման մասին անմիզապահության անցկացման։ Վիրահատական միջամտության եղանակները։ Ինչպես ես նշեցի, անմիզապահության տարբեր ձևերով ժամանակ տարբեր բուժումներ են մտածումները, ուրգենտ անմիզապահության ժամանակ որևէ վիրահատություն չի օգնելու, այսինքն նույնիսկ փորձ չեն կատարի վիրահատական միջամտություն կատարելու։ Վիրահատական միջամտություն կանենք միայն այն ժամանակ, երբ որ ունենք ստրեսային անմիզապահություն։ Ստրեսային անմիզապահության ժամանակ մի քանի վիրահատություն կա, հիմնականում իմաստը կայանում է նրանով, որպեսզի միզուկի տակ տեղադրվում է ցած, որի հետևանքով արդեն անմիզապահությունը վերանում է։ Եվ տարբեր իրավիճակներից կախված տարբեր տեսակի
ցանցի տեղադրման եղանակներ կան, դա արդեն որոշվում է տեղում, կախված պացիենտից, կախված թե ինչ վիրահատությունը անհրաժեշտ տվյալ պացիենտին։ Դեղորայքային բուժումը։ Դեղորայքային բուժումը նշանակում է միայն ուրգենտ անմիզապահության ժամանակ որոշակի պրեպարատներ կան, որ օգտագործում ենք վերացնելու այդ անմիզապահությունը, այդ տեսակի անմիզապահությունը։ Կարևոր է այստեղ առանձնացնել, ինչ տարիքային խմբի հետ ենք աշխատում, երիտասարդ կանանց դեպքում այլ դեղորայքա կիրառվում, 65 և ավելի տարիք ունեցող կանանց դեպքում այլ դեղորայքա կիրառվում, կախված ուղեկցող հիվանդություններից։ Դեղորայքային բուժումը ընտրվում է ըստ պացիենտի։ Դեղորայքային բուժման ժամանակ ես անպայման ուզում եմ նշեմ, նախև առաջ, եթե կատարելու են դեղորայքային բուժում, բայց վարքագծային որևէ փոփոխություն չենք անելու, ուրեմն անօգուտ է լինելու մեր դեղորայքայինը։ Միանշանակ պետք է սկսել վարքագծային փոփոխությունները, այսինքն այն տարբերակը, եթե պացիենտները մտածեն, որ պետք է դեղ խմեն, բայց չարունակեն 5 բաժակ սուրճ խմել, չի օգնելու այդ դեղը։ Այսինքն միանշանակ զուգակցված այդ վարքագծային փոփոխությունը պետք է տեղի ունենա։ Ժամանակահատվածը մենք սկսում ենք մինիմալ դոզաներից, փորձում ենք արդեն կախված գանգատներից եւ այլն փոխել այդ դոզան, եթե կարիք կա բարձրացնել, եթե կարիք կա նվազեցնել, ավելի երկարատև բուժում է պահանջում, այնպես չի որ ամենաքիչը 3 ամիս։ Այո։ Հետո ըստ գանգատների փոփոխության կարելի է քննարկել բուժումը շարունակելու կամ դադարեցնելու կամ փորձեր անել դադարեցնելու։ Անմիզապահության լավագույն ախտորոշումը եւ բուժումը Բեգլարյան բժշկական կենտրոնում։ Հանձինս մեզ հանդիսանում է fellowship ծրագրին մասնակիցներ ուրոգինեկոլոգիայի։ Այդ իսկ պատճառով մենք փորձում ենք ուրոգինեկոլոգիայում ցուցաբերել նեղ մասնագիտական օգնություն, այսինքն այն նեղ մասնագիտական ընդգծված օգնությունը, որը անհրաժեշտ է այն կանանց, մասնավորապես այն կանանց, ովքեր որ տարապում են անմիզապահությամբ եւ կոնքի հատակի մկանների թուլացման, որը բերում է արգանդի կամ հեշտոցի պատերի իջեցման։ Fellowship-ը սկսվեց, մենք fellowship-ին 5 բժիշկներով ենք տարբեր բժշկական կենտրոններից, երկուսս աշխատում ենք այստեղ։ Սկզբից բախվեցինք որոշ հարցերի, նույնիսկ դեղորայքների բացակայության, ինչը փորձում ենք լուծել եւ հուսանք մոտ ժամանակներում Հայաստանը լիարժեք կարողանա կանանց ցուցաբերել բարձրակարգ ուրոգինեկոլոգիական ծառայություններ եւ մենք ամեն ինչ անում ենք դրա համար։ Բժշկական կենտրոն, որտեղ պացիենտներին ցուցաբերվում է միջազգային չափանիշներին համապատասխան բարձրորակ եւ բազմապրոֆիլ բուժօգնություն։